Անձոտեպշի գիորգի գիորգանաշուլիսույս բրալիս ախալի բրալիս արդգենամիմ դինարեոպս բախալը սախմցիպով բրալ դեպաք հանաշի դիդի ոդենովիտ նարկոտիկուլի սաշուալ լեպեպիս շեմոտ անիս օրգանիզեպաշի Անձոտեպշի գդանիս նոմեր մերվես աջալաղ սլոպիս դացսը բոլաբաշիմ սախիով գիյորգի գիյորգանաշուլսը բրալ ստարոտգան են սախլցիպո բրալ դեպամաս որգանիզեպուլ նարկո դանաշալուշի, մոնածել է ոպաս էիդավե Նարկո դանաշավուլիս, որգանիզեպաշի բրալ դեպուլ, իրակլի քորիձես թան սախիովիս, ուպլեբա դամցուելի, սա ուբրովցրոմ քորիձեսը դա գիյորգանաշուլս մխոլոտը բիզնես ուրդի էրթովա, ակավշիրեպտած դա սախի կանոնձի եվլեպսած հոմենց բրալցարունուտ գենեն, դա կեսամամիսատ մասալեպսած կագույցուլի են։ Քորից է դա գիյորգանաշուլի բիզնես բարդնիորեպի, էլեկտրոսիգարետեպիս մամազիակոն դա ծայերթոն, դա տայիցպոց, միստույս կոնգրատուր նիքմենդեպև կանախործի էլ ես հոգործ էրց մասև է մեոր եմ, խուլոր դավաստան միս կավշիր զենամ դուլոտ վերապերս կետ խույտ, լիկո նարատիվի պրոգուրատուր եսրո, այկ շեմոտ անաստան դակավշիր է բից դա ասեշեմ դեկ թույթոն երդի ադամիանիս չվեն է պազ է դաղնովիտ ռոմլսաց, ամչվեն է բիսանաց ոտկարգիս ապրոցեսո գավուպորմտա, ատոմ առասկեուս դա առա ծխրատույսցին արույց, համաս է մեր վերապերս գիպասուխև, թե սալված պրոգուրատուրասումակ Գդանիս նոմեր մերվես աջելող սրոբիս դացսը բուլաբաշի իմ գոպեպա ասվ է որգանիզը բուլի, դանշավուլիս որգանիզը բաշի բրալ դբուլի, իրակլի քորիցիս, ուպլեպա դամցուլից ռոմելից խոլ, սա ապելացիոս հոտեսաց ճաբախուլ որդավամ չույն է բա պրոկուրատուրաս միսցա ջրկիտավ գասուլից լիս իյունիշի դա ամշեն տխովաշի ուպլեբա դամցուելի ապել իրեպս, իմազերոմ սախլցիպո բրալ դաբիս էրթադերթիմ տկիցը բուլեբա քորիցիս, Հես մամզատ դեպասաչի վարի դա խալիստույս շետանի լիիք նամա զարդգոմ իստանցիաշի։ Նուղղապելի սարտոտ բրալից արդգենայիկով իմ տորամիսի անենարի իմ տկեցապուլեմ ադաստ անդարդի առարսապով դա իմ բրալ Ես ինպորմացիա ուկո միծ ոդեպուլի քոնա գամոծի է պիստուշ աբա խուլոր դավաս. Աբա խուլոր դավաս մոտիվի մեմ ես միսրարի շեմ սուպուկո սամարդլաբրի ունդգոմարեովա, դա դա ասախելոս միստույս ծնովիլի սազոգադովիս Հազիտի որիս հազոգադովրի հազրի աստասելոս գիյորգան է շուլիս միմար, շեցկլիլի իկնեց ուար գոպիտատ։ Արգանիզեպուլի նարկո դանշավուլիս, որգանիզեպաշի բրալ դպուլ, իրակլի քորիձես, աղկոյտի խոնիցեպիս սախիտ, պատիվրով բաղկ շեպարդապուլի աչեխեպամ, սախիով, գիյորգի գիյորգանաշուլս մատ դիդի ոդնովիտ, նարկոտիկուլի Մատ լոբա պիրդա պիրոթերչի անա ախալայակ որդոբոդա։